Հուլիսի 31-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրաբահանյանը, բարև ձեզ։ Հայաստան տեղափոխելու ճանապարհին Ադրբեջանի կողմից առևանգված Վագիղ Խաչատրյանի դուստրն այսօր լրագրողների հետ զրույցում ասել է, որ հոր մասին տեղեկություն չունեն, նրա հետ չեն կարողացել կապ հաստատել։ Վագիղ Խաչատրյանի դուստրը Վերա Խաչատուրյանը Երևանում ՄԱԿ-ի գրասենյակի մոտ է, հորն ադրբեջանական գերությունից հետ բերելու խնդրանքով։ Ուղեկցում էր քույրս։ Երբ որ մոտեցել են արդեն Հակարիի կամուրջին, պետք էր անցնեին անցակետը, այնտեղ բոլորի անձնագրերը նայում են։ Երբ որ վերցրեցին հորս անձնագիրը, այլևս հետ չտվեցին։ Ասեցին, որ պետք է գնաք սենյակ, այնտեղ բժիշկը մի հատ պետք է հետազոտի ձեզ։ Այնուհետև ասել են, որ պետք է 10 րոպեով ուրիշ տեղ գնաք։ Երբ որ քույրս խնդրել է, որ չտանեն ֆապային, երբ որ Կարմիր Խաչի աշխատակիցներից մեկը դիմադրում էր, որ ֆապային չտանեն, իրենց ներկայությամբ հարցաքննեն, ասել են, որ ուժ կգործադրեն, եթե շարունակեն։ Ու այդպես հայրիկիս նստացնելով մեքենայի մեջ տարել են այն հայտ ուղղությամբ։ Հայրիկիս առևանգել են։ Ադրբեջանը այնպիսի փաստեր է ներկայացնում, որ բացարձակ իրականությանը չի համապատասխանում։ Ես չգիտեմ ոնց ապացուցել։ Իսկ վերջերս էլ ասում էին, որ Սամվել Բաբայանի վարորդն է եղել։ Հարգելիներս, դա կեղծ լուր է։ Ես խնդրում եմ տեղեկություն բերել հայրիկիցս, չգիտեմ ինչ որ կերպ օգնել, չէ որ դա այնպիսի մի կազմակերպություն է, որ ամբողջ աշխարհով իր լծակները ունի։ Եթե մեր հանրապետությունում կա այդ կազմակերպությունը, նաև իր պարտավորվածություն ունի։ Օգոստոսի 1-ից Երևանում կգործարկվի ավտոբուսային երթուղիների հերթական խմբականակը, մանրամասնում է Երևանի քաղաքապետարանը։ Օգոստոսի 1-ից Երևանում կգործակվի ավտոբուսային երթուղիների հերթական խմբականակը։ Հասարակական տրանսպորտի բարեփոխումների շրջանակում Գազել Մագնիշի 5 միկրոավտոբուսները փոխարինվում են նոր ավտոբուսներով։ Միկրոավտոբուսային համար 33 երթուղին այսուհետ կգործի որպես համար 43, ուղեգիծը Արիացիա Միքայելյանի անվան հիվանդանոց, 37 համարի երթուղին 59, ուղեգիծը Գյուղ-Քասաղ, Գյուղ-Փարաքար, 39 երթուղին կգործի 49 համարով, ուղեգիծը Էլեկտրոն գործարան, շրջանցիկ թունել Թաղամաս, համար 72 երթուղին կդառնա 56, ուղեգիծը Մուշական, Հարավ-Արևմտյան Թաղամաս, 77 երթուղին կգործի նույն համարի ներքո, ուղեգիծը Հարավ-Արևմտյան Թաղամաս, 5 Նորք, նույն համարի ներքո կգործի նաև 42 երթուղին, ուղեգիծը Հարավ-Արևմտյան Թաղամաս, Հրանտ Վարդանյան փողոց, 74 և 55 երթուղիներն էլ կգործեն նույն ուղեգծով, Դավթաշենի 4-րդ Թաղամաս, Էրեբունի Թանգարան, Նոր Նորքի 2-րդ Ցանգված, Նոր Խարբերդ։ Ընկերությունը բնակարանների գնման իրավունքների պայմանագրերում թաքցրել է իրական արժեքները, պետական եկամուտների կոմիտեն է մեկնաբանում։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային Թիվուտ բաժնի աշխատակիցները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Երևանի Անաստաս Միկոյան փողոցի հասցաներից մեկում բազմաբնակարան շենքերի կառուցապատման գործունեություն իրականացնող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից բնակարանների գնման իրավունքների պայմանագրերում բնակարանների արժեքները ցածր նշելու, ինչպես նաև բնակարանները ֆիզիկական անձանց անվամբ ձևական գրանցելու և հետագայում առավել բարձր արժեքներով այլ անձանց օտարելու միջոցով պայմաններ են ստեղծվում հարկման օբյեկտները թաքցնելու միջոցով առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու համար։ Իրականացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում ընկերության վաճառքի գծով փոխտնօրեն ՀՍ-ի հետ ենթադրյալ գնորդը ձեռք է բերել պայմանավորվածություն, առ այն, որ 110 քառակուսի մետր մակերեսով բնակարանի գնման իրավունքի արժեքը կազմելու է 176,000 ԱՄՆ դոլար, որից 38,000 դոլարը պետք է վճարել կանխիկ եղանակով։ Ձեռքբերված պայմանավորվածության համաձայն վաճառքի գծով փոխտնօրեն նուղարկել է նոտարական վավերացման ենթակա պայմանագրի օրինակը։ Նույն օրը Երևանի նոտարական գրասենյակներից մեկի մոտ ենթադրյալ գնորդը 38,000 ԱՄՆ դոլարը կանխիկ եղանակով վճարել է բնակարանի գնման իրավունքի ձևականորեն սեփականատիրոջը ՄԱ-ին, որը գումարը փոխանցել է իր հետ գործարկի կատարման վայր ներկայացած ԳՍ-ին, ով հանդիսանում է ընկերության վաճառքի գծով փոխտնօրենի հայրը։
Հսկիչ գնում օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնելուց հետո մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ ընկերության առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նախապատրաստության օժանդակելու ամիջականորեն ծագած հիմնավոր կասկածի արգայության հիմքով նոտարական գրասենյակի մոտից ՄԱՆ և ԳՍ-ն, իսկ սահմանափակ պատասխանատվության ընկերության գրասենյակից ՀՍ-ն օպերատիվ տարբեր խմբերի կողմից անմիջապես ձերբակալվել և վերվել են ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն։ Հաստատվել է, որ ընկերությանը պատկանող բնակարանի գնման իրավունքը նախապես ձևականորեն գրանցվել է ֆիզիկական անձ հանդիսացող ՄԱ-ի անվամբ հարկման օբյեկտը թաքցնելու նպատակով, հետագայում այն վերջինիս անունից առավել բարձր արժեքով օտարելու համար։ Միաժամանակ հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մասնագիտությունների քնչական գլխավոր վարչություն, մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նախապատրաստություն կատարելու վերաբերյալ։ Ներկայացվել են ձերբակալված անձինք ու համապատասխան փաստաթղթերը, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պարեկների անցած շաբաթվա ծառայության արդյունքները Երևանում և մարզերում ներկայացնում է ոստիկանության մեդիաբաժինը։ Հուլիսի 24-ից 31-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4501 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 157, առանց վարորդական իրավունքի վկայականի 221 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 55, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 155, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 3 105, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 124 իրավախախտումներ, 175 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 323-ը տեխնիկական զննություն չանցած, 477-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 102 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 7787 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 173 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 121, առանց վարորդական իրավունքի վկայականի 412 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիչի հետ կապված 60, չամրակապված վարելու 1016, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 126 իրավախախտումներ, 312 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1278-ը տեխնիկական զննություն չանցած, 519-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 23 անձ։ Փառաքարում սուբվենցիոն 2022 թվականի բյուջեն գերազանցում է 776 միլիոն դրամ, կառավարության համաֆինանսավորումը 235 միլիոն դրամ է։ Համատեղ ջանքերով խոշորացված համայնքի բնակավայրերում հիմնանորոգվում, բարեկարգվում են փողոցներ, կառուցվում են խաղահրապարակներ, անցկացվում են խմելու և ոռոգման ջրագծեր։ Գազաֆիկացման խնդիր ունեցող համայնքներն էլ փուլ առ փուլ հասցնում են կապույտ վառելիքը։ Խոշորամասշտաբ աշխատանքներ են նախատեսված նաև այս տարվա սուբվենցիոն ծրագրերով։ Կերակշռում է մանկապարտեզաշինությունը, կառավարության անդրադարձը։ Փարաքարի Արարատյան փողոցը հիմա պիտի ասֆալտապատվեր, բայց հողի վերին շերտը հանելուց հետո հայտնաբերեցին մեկ այլ տարիներ շարունակ թաքնված խնդիրը։ Վնասված, կորոզիայի ենթարկված արդեն կողագից էր։ Որոշեցինք հիմնական վերանորոգենք, վերակառուցենք, նոր վերջնական ասֆալտապատման աշխատանքները ավարտենք։ Կոյուղագծի հարցը լուծում են համայնքային բյուջեյով ասֆալտապատման համար օգնության կգա կառավարությունը։ Ներառված է սուբվենցիոն ծրագրերում խոշորացված համայնքում փողոցների բարեկարգման աշխատանքներն ամենապահանջվածներից են։ Ճանապարհաշինական աշխատանքներ կատարվել են Մերձավանից Այգեկ, Այգեկից մինչև Բաղրամյան հատված, գումար ընդհանուր եղել է 148 միլիոնի։ Փարաքարում 2022-ին սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր բյուջեն գերազանցել է 776 միլիոն դրամը։ Համայնքում փոքր ու մեծ խնդիրներ լուծելու համար կառավարության ներդրումը ավելի քան 235 միլիոն է։ Եթե միայն ամբողջ ծախսը մնար համայնքի վրա, այդքան արագ ծրագրերը չէին կյանքի կոչվի։ Համայնքում մեկը մյուսի հետևից կառուցում հանձնում են նոր խաղահրապարակներ, որտեղ վիճակն ավելի բարեկարգ է, թարմացնում, բարեկարգում են։ Արևաշատում օրինակ հասցեն նույնն է, ենթակառուցվածքները գույքը ամբողջությամբ նոր։ Աշխատում ենք Փարաքար համայնքի 8 բնակավայրում, ընդհանուր թվով 15 խաղահրապարակ, բյուջեն 153 միլիոն դրամի, 70% համայնքն ա վճարում, 30% կառավարությունը։ Կառավարություն համայնք գործակցությամբ Բաղրամյանի բուժամբուլատորիան է նորոգվել։ 80-ականներին կառուցված շենքում մոտ 3000 բնակչի են սպասարկում։ Բխարվել է տանիքի ամբողջությամբ, պատուհանները և ջրամատակարարումը
անցկացվել, էլեկտրական ցանցնան, լերովին վերանորոգվել, դռները և ներքին հարդարումը ամբողջությամբ։ Սուբվենցիոն հեշտում են Մուսալերի, Պտղունքի, Մերձավան, Փարաքար ու Նորակերտ բնակավայրերի բուժամբուլատորիաները։ Կառավարություն համայնք համատեղ ջանքերով փոխվում են նաև բազմաբնակարան շենքերի տանիքները, լուծում կոմունալ հարցեր։ Գազիֆիկացման հարցում աշխատանքներ Փարաքար խոշորացված համայնքի 6 բնակավայրերում կատարվել են, մոտ 132 միլիոն դրամի աշխատանքներ են կատարվել։ 2023-ի սուբվենցիոն ծրագրերում համայնքում ամենաշատը մանկապարտեզների կառուցման ու նորոգման աշխատանքներն են։ Այստեղ ծախսի մեծ մասը 70%-ը կառավարությունից է։ Լուսանկարներն ու մեդալները 100-ամյա հիշողությունն են հայ լեգենդար մարմնամարզիկի մասին։ Հրանտ Շահինյանը նոր ժամանակների օլիմպիական խաղերի հայ առաջին չեմպիոնն է։ Լուսանկարներն ու մեդալները 100-ամյա հիշողություն են հայ լեգենդար մարմնամարզիկի մասին։ Հրանտ Շահինյանը նոր ժամանակների օլիմպիական խաղերի հայ առաջին չեմպիոնն է։ 1941 թվականին պատանի մարմնամարզիկի հաջողություններն ընդհատում է հայրենական մեծ պատերազմը։ 18 տարինչ լրացած Շահինյանը կամավոր մեկնում է ռազմաճակատ։ Առաջնագծից Հրանտ Շահինյանը Երևան է վերադառնում ոտքից վիրավորմամբ։ Դեռ լավ չեր լավացել ոտքը ծեռնափայտով ինձ կինո Մոսկվայի մոտից ոտքով միջև կայարան էր տանում, տուն էր հասնում, հետո վերջին տրամվայով ինքը վերադառնում էր տուն։ Հազվագյուտ մարդ էր Շահինյանը, հազվագյուտ, չկան, այդպիսիներ չկան։ Վերականգնողական երկար փուլից հետո միայն 1946-ին Շահինյանը վերսկսում է մարզումները։ 1952 թվականին Հելսինկիի օլիմպիական խաղերում Շահինյանը նվաճում է միանգամից 2 ոսկե մեդալ և դառնում օլիմպիական չեմպիոն։ Նա մեր առաջին օլիմպիական չեմպիոնն է, նա մեր լեգենդն է, նա այն մարդն է, ով Հայաստանի օլիմպիական տարեգրության էջ բացեց ու դրանից հետո նոր անուններ գրվեցին այդ գրքում։ Հրանտ Շահինյան մարզիկ ունենալը ցանկացած ազգի համար մեծ պատիվ է։ Ես շատ կցանկանամ, որ մեր մարզադպրոցներում ծնվեն նոր Հրանտ Շահինյաններ։ Նա ուժեղ էր հատկապես օղակների և նժույգ թափ վարժություններում։ Շահինյանի առաջին անգամ կատարած հնարքը հետագայում կոչվում է հենց նրա անունով։ Հրանտ Շահինյանի ջանքերով Երևանում ստեղծվեց մարմնամարզության խորհրդային միության առաջին մասնագիտացված դպրոցը, որն այսօր կրում է նրա անունը։ Ընկերներն ասում են, Հրանտը հաճախ էր նշում. ինքն ունի 500 պլյուս 2 երեխա։ Հրանտ Շահինյանը մեր դուրսի հնքահայրն է, նա առաջներից խնդիրներից մեկը ինչն է, երեխաները բացի սպորտից ուսում ունեն այն, հարցնում են, բոլոր մարզիչներին բանի միացնի գեք, հատես օրագիրը կամ ինչ է, որ բանի, որ լավ սովորեն։ Նա իր էությամբ հիանալի մարդ է, երբեք ձայնը չէ բացացնել։ Բացառիկ անհատականություն էր Հրանտ Շահինյանին, երբ որ երեխային սխալ ուղում էր, ցույց էր տալ, ինչպես պետք է արվի, այսպես նաև մեր մարզիչին, ու արդեն ամեն ինչ մեզ համար հասկանալի էր։ Երևանի քաղաքապետարանը, իդեմս սպորտի վարչության, ամեն տարի անցկացնում է միջազգային խոշոր մրցաշարեր, աջակցելով և մարմնամարզությանը, և մեր օլիմպիական մարզաձևերի զարգացումը, տարածումը ապահովելու համար։ Հրանտ Շահինյանը ոչ միայն օլիմպիական ու աշխարհի չեմպիոն է, սպորտի վարպետ, այլև ուսուցիչ մյուս օլիմպիականների ու սերունդների համար։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Ռուսաստանը կցանկանար, որ Եվրասիական տնտեսական միության և Արաբական միացյալ Էմիրությունների միջև ազատ առևտրի գոտու շուրջ համաձայնություններ ձեռք բերվեն մինչև տարեվերջ։ Այս մասին Ռուսաստան-Աֆրիկա երկրորդ գագաթնաժողովի շրջանակում 10-ի հետ հարցազրույցում խոսել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Նրա խոսքով ԵԱՏՄ-ի և Արաբական միացյալ Էմիրությունների միջև ազատ առևտրի գոտու բանակցությունները շարունակվում են։ ԵԱՏՄ-ն միջազգային ինտեգրացիոն տնտեսական ասոցիացիա է, որի անդամներն են Ռուսաստանը, Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանը և Ղրղզստանը։ Դիտորդի կարգավիճակ է շնորվել Մոլդովային, Կուբային և Ուզբեկստանին։
ԱՄՆ պետքարտուղար Անթոնի Բլինքենը զրուցել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ խորը մտահոգություն հայտնելով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի առնչությամբ, բացի այդ Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամները հայտարարություն են տարածել Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակումն անվանելով էթնիկ զտում եւ միջազգային հանրությանը, կոչ անելով անհապաղ գործողություններ ձեռնարկել Ալիևի վարչակարգի կողմից Լաչինի Միջանցքի արգելափակմանն արձագանքելու ուղղությամբ։ Ստեղծված իրավիճակում Հայաստանին եւ Արցախին առնչվող իրադարձություններին հետևել է Անդրանիկ Ավետիսյանը։ Այնինչ տեղի ունենում Ուկրաինայում եւ Ռուսաստանում, փաստացի ազդում է արևելյան Եվրոպայի բոլոր պետությունների, այդ թվում մեր, Հայաստանի ճակատագրի վրա։ Ուկրաինան ծուղակ դարձավ Ռուսաստանի դաշնության համար։ Ռուսաստանը այլևս երբեք առաջվանը չի լինի եւ երբեք չի վերադառնա համաշխարհային ասպարես գլոբալ խաղացողի դերում։ Ենթադրվում էր, որ այդ Կրեմլյան համակարգը պետք է դիմադրեր տեխնիկապես կատարյալ արևմուտքին եւ աշխատեր կայծակնային արագությամբ, բայց իրականությունը հիասթափություն էր Մոսկվայի համար։ Հնդկաստանը տհաճանակնկալ մատուցեց ռուսներին, ապակելով ինչպես BRICS միասնական առույթի ստեղծումը, այնպես էլ կազմակերպության ընդլայնումը որպես գործընթաց։ Այս ամենի հետ մեկտեղ Ադրբեջանի իշխանությունները զբաղված են միջազգային ահաբեկչությամբ, մասնավորապես թույլ չեն տալիս մարդասիրական օգնության մուտքը շրջափակված Արցախ եւ առևանգում են հիվանդ մարդկանց։ Արդյոք Հայաստանն ունի օբյեկտիվ գործիքակազմ Ալիևին իր գործողությունների վերաբերյալ պատասխան տալու, բացի մտահոգություն հայտնելուց։ Այո, կա եւ այն էլ ինչպիսի բազմազանությամբ, բայց հիմա ինչպիսին պետք է լինի պատասխանը։ Միանշանակ առավել մտածված եւ Նավետ։ Թշնամին միտումնավոր հրահրում է հայերին։ Շախմատային պարտիան հաղթում է ոչ թե ամենաէմոցիոնալ, այլ ամենահեռատես խաղացողը։ Երբ Ալիևը հասկանա, որ հաստատ չի կարող հայերի կողմից հարցակում հրահարել, պատերազմ կսկսի։ Հենց այդ պահին է գալիս հաշիվները վճարելու ժամանակը։ Ում կօգնի Ռուսաստանը։ Եկեք մտածենք։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո Լեռնային Ղարաբաղում ռուսական զորամիավորման ներկայությամբ ադրբեջանցիները սպանել են խաղաղ բնակիչների, ինչպես նաև Արցախի պաշտպանության բանակի զինվորների։ Արցախի երկինք են բարձրացրել անօթաչութ արքեր, գրավել են դիրքեր, գրավել են փառուխը, քարագլուխը, 2020-ի պատերազմի ավարտից հետո ավելի քան 60 հոգու գերի են վերցրել, մի քանի դիվերսիա են արել, Արցախում գազն ու հոսանքն են անջատել, էկոակցիա են արել ու փակել միջանցքը, իրականացրել են ապուրինի անցագետի տեղադրումը եւ ամբողջությամբ փակել են միջանցքը։ Իսկ ինչ եղավ հետո։ Ռուսական կոնտինգենտի ներկայությամբ Արցախի բնակիչները գրեթե սովամահ են լինում Ադրբեջանի կողմից կազմակերպված լիակատար շրջափակման պատճառով, իսկ ադրբեջանցիները գերեվարում են արցախցիներին։ Անհրաժեշտության դեպքում Ռուսաստանը Ինչ խաղաղ բնակչությանը, պատասխանական հայտ է։ Այստեղից հարց է առաջանում. Ինչով է այնտեղ զբաղված ռուսական կոնտինգենտը, եթե այդ ամենը թույլ է տրվել Ադրբեջանին։ Ինչ իմաստ ունի ռուս զինվորականների ներկայությունը այնտեղ, եթե նրանք չեն պաշտպանել, չեն պաշտպանում եւ չեն պատրաստվում պաշտպանել Արցախի բնակիչների անվտանգությունը։ Հարցեր, որոնց պատասխանը տալիս է դառը իրականությունը։ Բաքուն ամեն գնով ձգտելու է ապահովել, որ Արցախը չներգրավի բանակցություններին որպես բանակցային կողմ։ Այն պահից, երբ Արցախը որպես լիարժեք բանակցային կողմ նստի բանակցությունների սեղանի շուրջ, Բաքվի ողջ քարոշամեքենայի հենքը կկոտրվի։ Արցախը բանակցային կողմ դառնալու ճանապարհին է, եւ դա դուր չի գալիս ոչ Կրեմլին, ոչ էլ Ալիևին։ Եվրոպական երկրներից մեկում ԱՄՆ-ի միջնորդությամբ պետք է տեղի ունենար Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների հանդիպում, սակայն Բաքուն հրաժարվել է Արցախի ներկայացուցիչների հետ երրորդ երկրում ԱՄՆ միջնորդությամբ նախանշված հանդիպումից։ ՌԴ-ն էլ պնդում է, որ հանդիպումը տեղի ունենա Եվլախում։ Այդ մասին հայտնում է Արցախի նախագահին կից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը։ Ադրբեջանը հրաժարվել է ուղիղ բանակցություններից առանց որևէ մեկնաբանության։ Այն հանգամանքը, որ նման հանդիպում կարող էր լինել եւ չէր բացառվում, կարելի էր ենթադրել ԱՄՆ պետքարտուղար Անթոնի Բլինքենի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև տեղի ունեցած վերջին հեռախոսազրույցից հետո։ Նշենք, որ Բլինքենը խոր մտահոգություն հայտնելով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի կապակցությամբ ընդգծել էր Լաչինի միջանցքով առևտրային, հումանիտար եւ մասնավոր մեքենաների ազատ տրանսման հրատապ անհրաժեշտությունը։ Բացի այդ, Բլինքենը ընդգծել էր այլադրանքային ուղիների հարցում փոխսիջման անհրաժեշտությունը, որպեսզի մարդասիրական մատակարարումները կարողանան հասնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Պետքարտուղարն ընդգծել էր, որ բոլոր կողմերը պետք է դրական մղում պահպանեն խաղաղ բանակցություններում։ Ալիևի հետ հեռոսազրույցի մասին Twitter-ի իր էջում պետքարտուղար Բլինքենը առանձին գրառում էր կատարել, որում մասնավորապես նշել էր, որ խոսել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Լեռնային Ղարաբաղում վատ տարածող մարդասիրական պայմանների առնչությամբ, ամերիկյան խորը մտահոգությունը հայտնելու համար։ Բլինքենը նաև նշել էր, որ Միացյալ Նահանգները կոչ են անում բոլոր կողմերին շարունակել երկխոսությունը կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու համար։ Ավելին, ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամներն իրենց հերթին հայտարարություն էին տարածել Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակումն անվանելով էթնիկ զտում եւ միջազգային հանրությանը կոչ անելով անհապաղ գործողություններ ձեռնարկել Ալիևի վարչակարգի կողմից Լաչինի Միջանցքի արգելափակման արձագանքելու ուղղությամբ։ Այստեղից հետևություն, նման իրավիճակում պարզապես պետք է սпасել, քանզի ժամանակ ամեն ինչ իր տեղը կդնի։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։
Եվ եղանակային կանխատեսումների մասին օգոստոսի 1-ից 3-ը հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 նիշով։ Մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։